Սուգա ջան, շնորհավորում եմ ձեզ։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում տեղեկատվական տեխնոլոգիաները բիզնեսում մագիստրոսական ծրագրի դիպլոմների հանձնման արարողությունն է։ Ինչպես և ակնկալվում էր, այս տարի ևս գերազանցությամբ ավարտողների թիվը գերակշռող է։ Շատ հուսով եմ, որ այն գիտելիքները, որ ստացել եք այս ընթացքում, հմտությունները, որոնք ձեռք եք բերել, թույլ կտան ձեր մասնագիտական հաջողություններ արձանագրելու և մեզ կընձեռեք ձեր հաջողություններով հպարտանալու հնարավորություն։ 2020 թվականից սկսած Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը նոր նորական նոր մագիստրոսական ծրագրեր են թողարկել, սկսել են թողարկել, նոր մագիստրոսական ծրագրերից են եղել տեղեկատվական տեխնոլոգիաները բիզնեսում։ Տեղեկատվական տեխնոլոգիաները բիզնեսում առաջ է եկել նորական տեխնոլոգիաների և գործատուների պահանջներից ելնելով։ Կարևոր հանգամանք է եղել է այն, որ մագիստրոսական ծրագիրը զուգակցված լինի գործատուների հետ աշխատել, զուգակցված լինի գործատուների հետ, այսինքն գործատուների առաջին պայմանը, որ գործատուների պահանջը, որոնք որ անհրաժեշտ են աշխատանքի վայրում, ինչ պիտի անցնեն, ներգրավված լինի մեր ուսումնական ծրագրերում։ Ծրագրի նպատակն է պատրաստել մրցունակ և մասնագիտական խորը գիտելիքներ ունեցող տնտեսության տարբեր ոլորտներում տեղեկատվական համակարգերի նախագծման և ներդրման բարձրագույն կրթությամբ մասնագետներ, որոնք կնպաստեն Հայաստանի Հանրապետությունում տեղեկատվական տեխնոլոգիական ոլորտի և ցանցային տնտեսության զարգացմանը։ Առաջի կարևոր պայմանը, որ մագիստրոսական կրթական ծրագիրը ծառայի նրան, որ ավարտած շրջանավարտը ունենա աշխատանք, ամենակարևորը։ Եվ կարծես թե այդ առարկաներն էին, որոնք որ ուզենայի որի վրա շեշտը դնել, մեր ծրագրավորման առարկաներն էին, պրոյեկտ նախագծում, նախագծերի կառավարում, project management, այսինքն այդ առարկաները, որոնք որ հենց տեղեկատվական տեխնոլոգիաներում, բայց արդեն բիզնեսի ոլորտում կարևոր դերակատարում ունեին։ Մագիստրոսական ծրագիրը ներդրվել է Հայաստանի օպերատորների միության և Արփինետ ընկերության համատեղ ջանքերով։ Տեղեկատվական տեխնոլոգիաները այսօր բիզնեսում յուրաքանչյուր ոլորտի շարժիչ ուժն են հանդիսանում և այս փոփոխությունների առաջնագծում հիմնականում կանգնած են հենց հեռահաղորդակցության կազմակերպությունները։ Որպես օպերատորների միություն մենք շատ լավ գիտակցում ենք, որ ոլորտի զարգացումը հնարավոր է միայն այն դեպքում, երբ կա պատրաստված, մտածող և ռազմավարական ունակություններ ունեցող մասնագետների նոր սերունդ։ Այս մագիստրոսական ծրագիրը այն ներդրումն է, որ մենք կատարում ենք մեր ապագայի մեջ։ Այն ձևավորում են մասնագետներ, ովքեր կարող են միաժամանակ հասկանալ և բիզնես տրամաբանությունը, և տեխնոլոգիաների հնարավորությունները, և այդ երկուսը միավորել իրար հետ։ Այս նախաձեռնությունը ոչ միայն կրթական ծրագիր է, այլև ներդրում Հայաստանի տեխնոլոգիական ապագայի մեջ, ասում է օպերատորների միության տնօրենը։ Ստեղծել, ղեկավարել, փոխել ծրագիրը նախատեսված է նպատակասլաց երիտասարդների համար։ Ծրագիրը տալիս է գործնական կրթություն իր ձևով և բովանդակությամբ։ Մենք չենք սովորեցնում պարզապես տեղեկատվություն, մենք զարգացնում ենք կարողություններ, մտածելու ունակություն, ռազմավարական մտածողություն և որպեսզի կարողանան իրանք ղեկավարել թվային նախագծեր և օգտագործել տվյալները այդ իրենց գործունեության մեջ։ Մենք հավատում ենք, որ ամենամեծ կապիտալը դա մարդն է, և այս ծրագիրը հենց այդ ներդրումն է մեր ապագայի, մեր ուսանողների ընտանիքի և բնականաբար պետության մեջ։ Ոլորտում տնտեսագիտական և տեխնիկական կրթությամբ մասնագետների զգալի պահանջարկ կա։ Արփի հոլդինգում գնահատելով բարձրակարգ մասնագետների կարևորությունը աջակցում են ծրագրին։ Արփինետ ընկերությունը պրակտիկանտների մեծ խմբեր է միշտ վերցնում բոլոր բուհերից, նաև տնտեսագիտական համալսարանից։ Մեծ սիրով ընդունում ենք պրակտիկանտներին, փորձում ենք տալ մաքսիմալ պրակտիկ գիտելիքներ, որպեսզի համատեղեն և կարողանան համալրեն իրանց տեսական գիտելիքները, և փորձում ենք ինչքան հնարավոր է մասնագիտական աճի զարգացմանը ընդառաջենք և աջակցենք, որպեսզի իրանք պրակտիկորեն իրենց տեսական գիտելիքները կարողանան կիրառել։ Տեղեկատվական տեխնոլոգիաները բիզնեսում մագիստրոսական ծրագիրն այս տարի 11 շրջանավարտ ունի։ Ծրագրից գոհ են, մասնագիտական առաջընթացին է նպաստել, ասում են։ Ոլորտը այս պահին աճում է եւ շատ կարիերայի համար աճի շատ տեղեր կան։ Ինքս էլ աշխատում եմ այս պահին բանկում, նաեւ ցանկանում եմ project management-ում, project management-ի ոլորտում խորանալ։ Ես շատ գոհ եմ մագիստրոսական ծրագրից, որովհետև ստացա լիքը նոր գիտելիքներ, որոնք որ վստահ եմ, որ ապագայում տարբեր ոլորտներում կկարողանամ կիրառել։ Մագիստրոսական ծրագրի ուսանողները փորձաշրջան են անցնում օպերատորների միության անդամ հանդիսացող ընկերություններում, որի արդյունքում շատ հաճախ նաև աշխատանքի առաջարկներ ստանում, զբաղեցնելով ղեկավար պաշտոններ։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։